Սիրելի հայրենակիցներ, ելույթս վերնագրել եմ փոխադարձ առավելությունների գաղտնիքը և ապաշրջափակման նշաձողի իջեցումը։ Այստեղից Նիկոլ Փաշինյանը 22 թվականին ասում էր. միջազգային մեր գործընկերները պարտադրում են, որ մենք իջեցնենք Ղարաբաղի կարգավիճակի մեր նշաձողը։ Ովքեր էին այդ միջազգային գործընկերները, Նիկոլ Փաշինյանը ոչ այն ժամանակ, ոչ էլ հետո չպատասխանեց թեպետկային բազմաթիվ հարցեր։ Ինչքան են պատրաստվում իջեցնել նշաձողը, այդ հարցը նույնպես մնաց անպատասխան։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ այդ նշաձողը դուք ոչ թե իջեցրել եք հատակի մակարդակին, այլ մի հատ էլ փոս եք փորել և մեջը թաղել եք, և հիմա նույնիսկ Արցախ բառը վախենում եք ասել։ Պետական երկու բարձրաստիճան պաշտոնյա, հիշեցնեմ, ասեցին Արցախ, ներողություն, Լեռնային Ղարաբաղ։ Ինչ տեղի ունեցավ երեկ, երեկ չէ, առաջի օրը, որ այս իշխանությունները այսքան թմբկահարում են, ասում են. Հայաստանի շրջափակումը ճեղքվեց։ Ոգևորության պահին մեր երկու գործընկերներ, մեկն այստեղ է, մեկը այստեղ չի, ասում են. բացվեց սահմանը։ Ո՞ր սահմանն է բացվել, ժողովուրդ։ Հայաստան-Ադրբեջան սահմանը բացվել է։ Մի հատ կասեք, որն է այդ անցման կետը, սահմանային անցումը, պարոն Հակոբյան։ Մի հատ ասեք, եկեք միասին անցնենք։ Հեսա 25 հոգի ելույթ ա ունեցել, գնանք այդ սահմանը անցնենք։ Մյուս մեր գործընկերն ասում է. նոր դուռ ա բացվել։ Պետրոս Մեծն ա, պատուհան դեպի Եվրոպա։ Էս մարդը բացել ա նոր դուռ դեպի ուր, դուշման դարասի։ Ժողովուրդ, ձեռ եք առնում ձեզ։ Այդ նույն սահմանային անցումն ա, որը էլի Վրաստանով ա գալու։ Որ դուռն ա բացվել, Վրաստանի դուռը պետք ա փակվեր։ Հիմա մյուս խնդիրը, ապաշրջափակման դիմաց Ադրբեջանը զիջում է արել։ Մենք միշտ ինչ էինք փորձում հասկանալ, երբ ստորագրվեց օգոստոսի 8-ի երկկողմ հռչակագիրը, որը այստեղից փորձում էր ներկայացվել որպես եռակողմ, գրողը տանի, ո՞րն է փոխադարձ առավելությունը։ Հիմա մենք հասկացանք, Հայաստանի այսօրվա իշխանությունները ադրբեջանցիներին տալիս են միջանցք, այդ բառը ով ինչպես ուզում է թող հասկանա, անխոչընդոտ անցումը, դա միջանցքն է, որովհետև երբ ես և իմ գործընկերները փորձեցինք հասկանանք Նիկոլ Փաշինյանից, այդ անխոչընդոտը ո՞րն է, ինքն ասում է, դե օրինակ ԵԱՏՄ, հիմա ԵԱՏՄ-ում այսքան պրոբլեմներ կան։ Փոխարենը ինչ որ անորոշ առավելություն, ասում է, կարող է այդ անորոշ առավելությունը փողն է, որը դուք առաջարկում էիք դեռևս 2001 թվականին։ Հիմա ի՞նչ է, մենք տալիս ենք միջանցք, Ադրբեջանը թույլ է տալիս մի անգամ, որտեղ խոսք չի եղել, որ դա եղելու է մշտական գործողություն, կոնկրետ Ակտաուից ցորեն բերել Հայաստան։ Եվ հիմա ի՞նչ է տեղի ունենում, Նիկոլ Փաշինյանը և դուք ասում եք շրջափակումը ճեղքվեց։ Այսինքն շրջափակումը, որը դուք նախապես դիտում էիք որպես ճանապարհների ապաշրջափակում, բոլոր կապուղիների ապաշրջափակում, գցեցիք և քացով տվեցիք, ոտով մի հատ էլ լղճեցիք որպես Ակտաուից մի պարտիա ցորեն։ Ինչքան ցորեն, տենց էլ ոչ ոք չի հասկանում։ 2022 թվականին, պարոն Հակոբյան, քանի որ դուք էիք սահմանը բացելու մասին, կառավարությունը շրջանառեց որոշման մի նախագիծ, որով առաջարկում էր երեք սահմանային անցման կետ տալ։ Մեկը Սադարակ, մյուսը Քարաունջ, երրորդը Ղազախ։ Ադրբեջանն ասեց, հոп ձեռ եք առնում, այդ որոշումը, նախագիծը էլ չկա, կառավարության օրակարգ չմտավ, չնայած Նիկոլ Փաշինյանի հարցմանն ի պատասխան արտգործնախարարն ասում է, չէ, դա օրակարգում է, երբ պետք լինի կմտցնենք, խրոխտ ինչ որ մի հատ առաջարկություն։ Հիմա պատասխանը, Գիտեք, սովետի ժամանակ մի հատ անեկդոտ կար, ժողովուրդը բողոքում է, սաղին բողոքում, բողոքում, բողոքում է, պատասխանը գալիս է ժիլցամ от начальника ЖЭԿ-ը։ Հիմա Փաշինյանին ով ինչ գրում է, գալիս է ուրիշներից, от начальника ЖЭԿ-ը։ Ուրեմն 2025 թվականի հունվարի 8-ին, ի պատասխան Ալիևի հոխորտանքների, Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տալիս Արմենպրես թերթին, ասում է. «Մենք Երասխ, Սադարակ, Օրդուբադ, Մեղրի, Զանգելան երթուղին բացելու շատ կոնկրետ առաջարկ ենք արել Ադրբեջանին։ Դա ավելին է, քան առաջարկը։ Դա կոնկրետ հարցերի կոնկրետ լուծում է, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի դրական արձագանքին, որից հետո կայացած համաձայնությունը կարձանագրվի թղթի վրա եւ կսկսենք երկաթուղու մեր հատվածների շինարարությունը»։ Սա ասվել է հունվարի 8-ին։ Ո՞ւր է այդ առաջարկությունը կոնկրետ։ Ես հարց եմ ուղարկում начальник ЖЭԿ-ը, ասում եմ, այդ առաջարկությունը խնդրում եմ ներկայացրեք, որի մասին դուք խոսել եք հունվարի 8-ին։ Եւ Ադրբեջանի պատասխանը, գիտեք ինչ պատասխան է գալիս, ժողովուրդ, պինդ բռնվեք, չընկնեք։ Ինձ ուրեմն մնացական Սաֆարյանը առաջարկում է դիտել Նիկոլ Փաշինյանի ելույթը մայիսի 26-ին Երևանյան երկխոսության բացման նիստի ընթացքում։ Բռնվել եք, չէ՞։ Ասում եմ, Ադրբեջանի պատասխանը տուր, ասում է Նիկոլ Փաշինյանի ելույթը նայի։ Այս մարդը ձեր նշանակած փոխարտգործնախարարն է։ Ժողովուրդ, քանի դեռ Երասխ Սադարակ ճանապարհը հատվածը չի կառուցվել, Հայաստանը շրջափակված է։ Նայեք քարտեզի վրա ինչ է նշանակում։ Ասում եք, Թրամփի ուղի մեր շրջափակումը ճեղքվեց։ Հիմա մի հատ պատկերացրեք, լավ, Կովսականից գնացքը գալիս է, մտնում է Մեղրի, դուրս է գալիս, գնում է Օրդուբադ, Նախիջևան, Սադարակ։ Հետո ո՞նց է մտնում Հայաստան։ Այդ Երասխ Սադարակը պետք է կառուցվի։ Երբ մենք ասում ենք համաժամանակյա, դա ի նկատի ունենք։ Դա, որ իրանք ստեղից մտնեն, մենք էլ այնտեղից կարողանանք մտնենք։ Այ դա է համաժամանակյան։ Տիկին Կարապետյանն ասում է կլինի, երբ Տիկին Կարապետյան իշուզատկին։ Շատ լավ, ուրեմն դրա համար համաժամանակյա, դրա համար թրիփը, Թրամփի ուղին պետք է ներառեր ոչ թե այդ 42 կիլոմետրը, այլ ամբողջ ճանապարհը դուրս գալով մինչև Երասխ։ Նմանապես, եթե դուք նայել եք, իսկ դուք վստահաբար նայել եք Խաղաղության խաչմերուկը, այնտեղ ուրիշ ճանապարհ էլ կա։ Իջևան, Ղազախ, բա դրա հարցը երբ է քննարկվելու։ Պետք է քննարկվի, չէ՞, որովհետև դրանով նույնիսկ դեպի Թբիլիսի ճանապարհն ավելի կարճ է, դեպի արևելք եւ դեպի Կասպից ծով ճանապարհը ավելի կարճ է։ Եթե դա չկա, ես էլի եմ ասում, բացեք քարտեզը։ Այդ թրիփը նույնիսկ մեզ թույլ չի տալիս գնացքով Արարատի մարզից միանալ Սյունիքի մարզ, էլ չեմ խոսում։ Ես ասեցի հենց նոր, բացեք քարտեզը եւ նայեք, եթե չկա Երասխ եւ Սադարակ ուղին, ոնց եք անելու, պարոն Սիմոնյան, սենց ընդհատակի կածաններով լեռնային։ Այդ ուղին չկա, ժողովուրդ։ Քանի դեռ դա չկա, այս մեկի մասին խոսակցությունները դառնում է ընդամենը այս խրոխտ պատասխանը։ Вот придет Наталья Семеновна, я скажу свое мужское слово։ Բա ասեիք, այս ամբողջի մեջ միացրեք նաև Երասխ Սադարակը։ Բա ուր գնում էր, արդեն գիտեք, եվրոպական գործընկերների հետ խոսում եք, անեկդոտ է դառը, ասում է ձեր վարչապետն ում գալիս է այդ խաղաղության խաչմերուկ քարտեզն է դեմ տալի։ Բա ասեք, բա այս մնացածը, բա ապա շրջափակումից եք խոսում։ Հիրավի հետաքրքիր է Ռուբեն Ռուբինյանին պատասխանելը, ուղղակի մի փոքր բան ասեմ, ձեզանից ժողովուրդ 004 շրջաբերականը ոչ ոք չի կարդաց։ Կարդացել եք այն, ինչ որ խզմզել է թերթերից մեկը, կամ տպել է, ձեռագիր չի եղել, հա։ Եվ պարոն Մինասյանը ձեզ առաջարկ էր ասել, ասում եք, եկեք մի հատ նայեք, եթե ուզում եք, ձեզանից որևէ մեկը չեկավ, հետևաբար մի ասեք, կարդացած, գրած, չմոռանաք դա, դուք հրաժարվել եք, ասեք, եկեք կարդացեք, ինչ հրապարակ եք, էլ ինչ հրապարակ ենք, Չենք ուզում, ասում ենք, ով հետաքրքրված է, հոպ, մի րոպե, բա Նիկոլ Փաշինյանին ասում ենք հրապարակեք, ասում է, չէ, եկեք փակնից տանենք, մենք կներկայացնենք։ Այդքան սկզբունքային է։ Դե վատնը վատ օրինակը խեք։ Եվ երկրորդը։ Խաչատրյան, պարոն Խաչատրյան, մի գոռացեք։ Խնդրում եմ, երբ պարոն Ձեր ժամանակը սպառվել է, շնորհակալ եղեք, որ ընդհանրապես ձեր միկրոֆոնը չեմ անջատել։ Ես, պարոն Սիմոնյան, ուրեմն բեք վոկալի կարիք չունեմ։ Երբ խոսում եմ, խնդրեմ ապահովեք, որ դարիճ։ Պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, դուք մտնում եք երկխոսության մեջ, դառնում եք եւս բեք վոկալ, հետո ասում եք ես դրա կարիքը չունեմ։ Դա համար երբ ես ասում եմ, թող ստեղից պատասխան։ Դուք ձեր ժամանակին նախ հետևեք։ Երկրորդը մի բան։ Շատ լավ, ուրեմն քանի որ ընդհատեցին, Ընդհատումը եղել էր արդեն, որ ժամանակը սպառվել էր։